Բարև ձեզ, պատիվուն եմ ներկայացնելու Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի տաղավարը։ Ես Հանրային կապերի և զբաղվածության բաժնի պետն եմ, Ազնիվ Շահազիզյան։ Այստեղ ներկայացնում ենք շարունակական հետևողական կրթություն և սկսվում է մեզ մոտ առաջին կրթական աստիճանը մագիստրատուրայից, այնուհետև ասպիրանտուրա, դոկտորանտուրա։ Մագիստրոսների համար մենք ունենք ավելի քան 30 մասնագիտությունների առաջարկներ։ Տարբերվում ենք մնացած բուհերից նրանով, որ մեր ամբիոնները տեղակայված են գիտական ինստիտուտներում և ուսանողները կարողանում են իրենց ուսումնառությունն իրականացնել գիտական հաստատություններում, աշխատել գիտական միջավայրում, ինչը ավելի հեշտ է դարձնում կրթությունից դեպի գիտություն անցումը և գիտական միջավայրին ինտեգրվելը։ Մասնագիտությունները շատ տարբեր են, սկսած հումանիտար բլոկից, կառավարումից, ֆինանսներից, բնագիտական մասնագիտություններ ունենք, քիմիկների համար առաջարկներ ունենք, իրավագետներ, իրավաբաններ և այսպես շարունակ, ողջունում ենք բոլորին, սիրով կարող ենք խորհրդատվություն տրամադրել ցանկացած աշխատանքային օր Գիտությունների ազգային ակադեմիայի շենքում, գտնվում է Բաղրամյան 24D հասցեում։ Իսկ ինստիտուտները տեղակայված են Երևանում, մասնավորապես Երևանի շատ հարմար վայրերում։ Դուք այստեղ տեսնում եք նաև կենտրոնի կողմից հրատարակված գիտական ժողովածուներ, գիտահարամատչելի հանդես գիտության աշխարհում, որը միակն է Հայաստանում ոգի կողմից հաստատված։ Նաև տեսնում եք մեր կաճառ գիտական ժողովածուների համարները, այստեղ նույնպես ուսանողները և այլ գիտությամբ հետաքրքրվող անձին կարող են ներկայացնել իրենց հոդվածները և տպագրվել։ Մենք շատ կարևորում ենք նաև միջազգայնացումը կրթության ոլորտում և ունենք շատ մեծ համագործակցության փորձ կնքված լավագույն համալսարանների հետ, մի քանիսը նշեմ, Իտալիայի Տուշայի համալսարանը, Ֆրանսիայում Փոսաբատեի համալսարանը, երկրաբանների համար մենք համագործակցում ենք Լիլիի համալսարանի հետ, նաև ունենք համագործակցությամբ Լեհաստանի ակադեմիայում, VSB ակադեմիայի հետ, Իտալիայում նաև Նեապոլի համալսարանը, բնապահպանություն և բնագիտական մասնագիտությունների ուղղությամբ։ Այսքանը հաճույք ներկայացրեցի մեր տաղավարը, եթե կան այլ հարցեր, խնդրեմ համեցեք Բաղրամյան 24D և զանգահարեք մեր հեռախոսահամարով, մենք կարող ենք ցանկացած օր ձեզ խորհրդատվություն տրամադրել 52 48 12 հեռախոսահամարով։